Մեծ փոքրիկներ, համահայկական նախագիծ. Սկսենք. Նրանք եկել են աշխարհի տարբեր երկրներից և քաղաքներից. Меня зовут Грант Башмет. Я приехал из Москвы. Я приехал из России. Здравствуй, Ценаки. Yes, а кроме Росстана Калуга Харакум. Германия и Гамбург Харакит. Браво! Екелена Шхарина Пасуселю, Ворхаи Геннан Кварте. Она армянка чистая. Я еврей, русский, армянин и украинец. Барев дес. Рассказ. Гутен Морген. Гутен Морген. One, two, three. Нренкан Чефта Гандаворен. Անչափ ուժեղ են։ Անչափ խելացի։ Շատ հեռուստաընկերության եթերում ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուն է։ Книги было 124 страницы, из них 4 страницы была иллюстрация. Вопрос. Տեսակ շատ խելոք երեխա։ Անչափ երաժշտական։ Հալ դի մոտ չվարեց, էլ ինի մոտ վարեց։ Վարեց անգեր։ Չի վարեց։ Արենի Մորինո, իզ օպերի լյուբովնի նապիտակ, կոմպոզիտոր Դոնիցետի։ Անչափ անգեղց։ Իսկ գիտես, իմ ավուշինովա։ Վաո։ Ես իմ դպրոցում լյուբովնիկ ունեմ։ Իրոպե։ Նրանք հաստրել են գրավել աշխարհի տարբեր երկրների հեռուստադիտողի սրտեր։ Եվ հիմա վերադառնում են հայրենիք, որպեսզի ասեն. Ես հայ եմ։ Բա ես ով եմ։ Դու աղջիկ ես։ Հաց։ Շատ սիրելի։ Մեծ փոքրիկներ 2 վերադարձ արմատներին։ Կիրակի ժամը 21:10-ին։